Շատ դժվար է հասկանալ, թե իշխանությունները ինչ են պայմանավորվել, որ Հայաստանում 7 կողպեքի տակ են պահում տրանսպորտային ապաշրջափակման երթուղիների մասին Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի փոխվարչապետների բանակցությունները։ Ոչ ոք վստահ չի կարող լինել, թե ինչ են պայմանավորվել այդ ճանապարհը, ինչպիսին է պետք է լինի, ու վերահսկողության տակ պետք է լինի, ինչ տեսակի բեռներ կարող են փոխադրվել եւ ինչ տեսակի բեռներ չփոխադրվել։ Ընդհանրապես այդ ապաշրջափակումից որ խոսում ենք, մենք հասկանանք, չի ինչ է ապաշրջափակումը։ Ադրբեջանն է շրջափակման մեջ, կտրված է Նախիջևանից։ Ոտ ու ձեռը ընկել, որ իր ուզած երթուղին կառուցվի Մեղրիով։ Հայաստանի իշխանությունը, սակայն, կարծես թե սա չի հասկանում, թե չէ պետք է օգտվեր այս իրավիճակից, ասում է միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Դա ոչ միայն մեզ են ապաշրջափակում, այլ նաև մենք ենք ապաշրջափակում, բայց այս կարևոր արգումենտը, այս զենքը մեր կողմից չի օգտագործվում։ Անզեն է դուրս եկել Փաշինյանի իշխանությունը, նույնիսկ ադրբեջանցի 250 հոգանոց խմբի դեմ։ Ինչպես է միջազգային նշանակության հարցեր քննարկում, երբ Բաքվից հստակ մեսիջներ են գալիս, տարակուսում է միջազգայինագետը։ Շատ ինտենսիվ նախապատրաստական բնույթի աշխատանքներ են ընթանում։ Սյունիք ներխուժումից ընդամենը մեկ օր առաջ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարեց, որ փոխվարչապետները երթուղիներ են հստակեցրել, սպասում են Հայաստանի հաստատմանը։ Կան հստակ երթուղիներ, որոնք առաջին փուլով համարվում են առաջնահերթ և իրականանալի, և մենք սպասում ենք առաջիկա օրերին հայկական կողմի հաստատմանը։ Ժդյոմ բլիժայշե վրեմյա պտվերժդենիա օտ արմյանսկայ ստերանե։ Հաստատեցին, թե ոչ, հայտնի չէ, բայց այդ երթուղու անունը Զանգեզուրի միջանցք չէ, այսօր վստահեցրեց վարչապետի պաշտոնակատարը։ Շատ փորձագետներ պարզապես չեն վստահում Փաշինյանի վստահեցմանը։ Վստահելի չեն ընդհանրապես այս վարչախմբի որևէ ներկայացուցիչի խոսքերը, որտեղ դրանք ոչ միայն իրար են հակասում, ոչ միայն տրամաբանություն չկա, այլ շատ հաճախ կամ համարյացի միշտ հաստատի մենք բախվում ենք իրավիճակին, երբ որ սուր կամ կեղծ տեղեկություններ են տարածվում ամենաբարձր մակարդակներով։ Բաքվի, ինչը նույնն է, թե Անկարայի վաղեմի ցանկությունն է Սյունիքը պոկել Հայաստանից։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը 92-ին Միացյալ Նահանգներին Թուրքիայի արած առաջարկն է հիշեցնում. Լեռնային Ղարաբաղը հայերին, Սյունիքը Ադրբեջանին նախագիծ կար։ Թուրքիան սրանով մի քանի կարևոր հարցեր լուծում, թե գեոքաղաքական, թե ռազմակաղաքական, ռազմավարական, և սրա նպատակը այն էր, որպիսի կարողանա ցամաքային սահման ունենալ Թուրքիա Ադրբեջանի հետ, և հետևաբար արդեն միջինասիական բոլոր նավթային և գազային, ինչու միջինասիական, ընդհանրապես այդ կողմից եկող բոլոր գազային և նավթային խողովակաշատը կարող են անցնել հենց Ադրբեջանի և Թուրքիայի տարածքով, դուրս թողնելով Ռուսաստանին համաշխարհային գազային գեոքաղաքականությունից։ Ստացվում է Հայաստանին, Ռուսաստանին ու Իրանին ձեռնտու չէ Մեղրիի միջանցքը, նկատում է Սուրեն Սարգսյանը։ Մեղրին կենսական ճանապարհ է Իրանի համար, որն առանց այն էլ մեկուսացել է աշխարհից Ամերիկայի ջանքերով։ Եթե ինքը կորցնում է Հայաստանի հետ արտաքին սահման, սա նշանակում է, որ Իրանը լուրջ կախվածության մեջ է հայտնվում Թուրքիայից, հետևաբար նաև ՆԱՏՕ-ից, դա ոչ միայն Հայաստանի և Իրանի սահմանը, այլ նաև ԵԱՏՄ-ի սահմանն է Իրանի հետ։ Ոչ միայն ապաշրջափակման ուղղությամբ, այլև Սյունիքից ու Գեղարքունիքից ադրբեջանական զորքի դուրսբերման համար ընթացող բանակցություններից տեղյակ չէ Հայաստանի քաղաքացին։ Ոչ պաշտոնական, բայց ինչպես հետո պարզվում է, իրական լուրեր են գալիս Սյունիքից։ Ադրբեջանցիները առայժմ մնում են մեր տարածքում։ Ավելին, իրանք էլ պարտադրում են, որ նույնքան զինվոր ոչ ավել մնան նաև հայկական կողմից։ Վերածնվող Հայաստան կուսակցության ղեկավար Վահե Հակոբյանի խոսքով, ոչ միայն Սյունիքը, այլև Տավուշի 8 գյուղն ու Արարատի Տիգրանաշենը հանձնելու էջերը փակված չեն։ Միջազգայնագետն էլ նկատում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը վտանգված է։ Չունենք ոչ պետություն, ոչ բանակ, ոչ կառավարություն, ոչ իշխանություն, չենք կարողանում պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը։ Պետություններ կան, օրինակ Միացյալ Նահանգները հայտարարում էր, որ դրանք վիճելի տարածքներ են, այսինքն Միացյալ Նահանգները կասկածի տակ են ըստեյության դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը այս հայտարարությամբ, իսկ Հայաստանը նրանց պատասխանում է անատամ, ինչ որ անհասկանալի հայտարարությամբ, ինչ որ տեքստով, և կոչ չի անում հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Սա ինչ է նշանակում, որ Հայաստանի հետ հավանաբար այդ հայտարարությունը համաձայնեցված է, հայերն էլ ասում են, այո, դրանք վիճել են։ Սա է միակ բացատրությունը։ Թերեզակադայևչյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։